Հարգարժան պարոն Քոչարյան, հարգարժան տիկին Վարդանյան, հարգելի գործընկերներ, ներկայացնելով եւ նաեւ շարունակելով գործընկերոջս պարոն Հովհաննիսյանին, ուզում եմ նշել, որ ներքին գործերի նախարարության 2024 թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը ներկայացնելիս ընդհանուր առմամբ բյուջեի ճշտված ծրագրային ցուցանիշը կազմել է 100,96 միլիարդ դրամ, որը բյուջեով հաստատված ցուցանիշից 9,83 միլիարդ դրամով ավելին է, եւ պիտի փաստեմ, որ գերակշիռ մասը նախարարության բյուջեի 2024 թվականի կտրվածքով հատկացված է եղել ընթացիկ ծախսերին, փոքր հատվածը 4,39 միլիարդ դրամը հատկացված է եղել կապիտալ ծախսերին։ Ընդհանուր ծախսը կազմել է 98,09 միլիարդ դրամ, կատարողականը շուրջ 97,2%, բայց դեռևս կատարողականի նաև փաստացի կատարման տրամաբանության մեջ կանդրադառնամ։ Ես նշեմ, որ ծախսերի կառուցվածքում ընթացիկ ծախսերի մասնաբաժինը կազմել է 96,57 միլիարդ դրամ, ամբողջի 95,6%-ն է ստացվում, ոչ ֆինանսական ակտիվների գծով կապիտալ ծախսերի մասնաբաժինը կազմել է 4,39 միլիարդ դրամ, ինչպես նշեցի, այսինքն ամբողջի 4,3%-ը։ Ընթացիկ ծախսերի 73,9%-ը կամ որ նույնն է 70,44 միլիարդ դրամը աշխատանքի վարձատրության եւ դրան հավասարեցված միջոցներն են որպես այդպիսին։ Այս հատկացումներում ընդհանուր առմամբ սոցիալական բնույթ ունեցող եւ գնում չհանդիսացող ծախսերը կազմել են 80,42 միլիարդ դրամ, ամբողջի 79,7%-ը, իսկ գնումների ընթացակարգով նախատեսված հատկացումները եղել են 20,53 միլիարդ դրամ կամ որ նույնն է ամբողջի 20,3%-ը։ Ցուցանիշներին եւ նաեւ ծրագրերի եւ հիմնական քաղաքականություններին պարոն Հովհաննիսյանը անդրադարձավ, դրա համար չեմ անդրադառնա այս թվերին, բայց կուզենայի հատկապես նշել, որ թեև վկայակոչեցի, որ ունենք բավական բարձր տոկոսային կատարողական 97,2%-ի չափով, հաշվի առնելով նաև վերջում արդեն տարեվերջին էլեկտրոմոբիլների ձեռքբերման հանգամանքը, այստեղ էլ ավելի մեծ տոկոսային կատարողական ունենք, փաստացի ստացվում է, որ 2024 թվականի պլանավորվածի մասով շուրջ 98,5%-ի կատարողական ունենք այս տեսանկյունից։ Եւ հարգելի գործընկերներ, քանի որ ես նաև հասցրել եմ հարակից զեկուցող հանդես գալ կառավարության ծրագրի կատարողականի զեկույցի շրջանակներում, շատ հակիրճ կանդրադառնամ ներքին գործերի նախարարության բյուջեի կատարողականի շրջանակներում ձեռնարկված քայլերին։ Ես պիտի փաստեմ, որ 2024 թվականին, սա նաև նորից եմ նշել, ամբողջովին ավարտել ենք ներքին գործերի նախարարության ձևավորման աշխատանքները, անձնակազմը տեղում է, անձնակազմի նշանակումները եղել են շատ սահուն, պահպանելով այն բոլոր օրենսդրական կանոնները, որոնք Ազգային ժողովը ընդունել է ներքին գործերի նախարարության ձևավորման տեսանկյունից։ Բաց եւ թափանցիկ մրցութային պրոցես ենք ունեցել եւ մեր այն աշխատակիցները, որոնք որ բավարարել են օրենսդրական կանոններին, պահպանել են մի շարք սոցիալական երաշխիքներ արդեն անցնելով աշխատանքի ներքին գործերի նախարարությունում։ Նախարարության մասին խոսելիս առաջնայինը եւ առանցքայինը թերևս այն է, որ ձևավորվել է նաև 2024 թվականի ավարտին ներքին գործերի նախարարության մեկ միասնական կրթահամալիրը, որը կարևոր նշանակություն ունի ռեֆորմները ճիշտ ուղղությամբ եւ ճիշտ վեկտորով առաջ տանելու տրամաբանության մեջ, եւ կրթահամալիրի ձևավորումը շատ ինտենսիվորեն է իրականացվել, եղել է իմ անմիջական հսկողության ներքո եւ այս տարվա կտրվածքով անդրադարձ են կատարում արդեն կրթական բոլոր բաղադրիչներին, բոլոր մոդուլներին, բոլոր լրացուցիչ կրթական ծրագրերին, որոնք որ պիտի ընդհանուր առմամբ սպասարկեն այն ռազմավարական մոտեցումը, որը նախարարությունը եւ կառավարությունը որդեգրել է ներքին գործերի նախարարության կադրային անձնակազմի ձևավորման եւ նաեւ շարունակական կրթության տեսանկյունից։ Ասեմ, որ կրթահամալիրը ձևավորվել է բավական օպտիմալ կառուցվածքով, օպտիմալ կառուցվածքը ենթադրել է ոչ թե պատահականության սկզբունքով կրճատումներ, այլ բովանդակությունից է դուրս բերվել կառուցվածքը եւ նաեւ այն հաստիքային միավորները, որոնք այս պահի դրությամբ կան ներքին գործերի նախարարության կրթահամալիրի կառուցվածքում եւ նաեւ հաստիքային շրջանակներում։ Գործընկերներ, բայց պիտի փաստեմ, որ կրթության որակի փոփոխությունը ենթադրում է կոնկրետ ներդրում նաեւ հենց կրթության ոլորտում, եւ սա է պատճառը նաեւ, որ մենք փոխել ենք նաեւ պայմանագրային հիմունքներով ներգրավող դասախոսական անձնակազմին տրվող վարձատրության չափերը, որը բավական մրցունակ է արդեն իսկ դարձել ընդհանուր հանրապետության մակարդակով, եւ սա թույլ կտա նոր շունչ, նոր միտք բերել նաեւ կրթահամալիր եւ լրացուցիչ այսպիսի միջոցներով նաեւ խթանել բովանդակության փոփոխմանը կրթության կազմակերպման շրջանակներում։ Անդրադառնալով ոստիկանությանը, պիտի նշեմ, որ 2024 թվականին եւս ավարտվել են ընդհանուր կառուցվածքի գծագրմանը վերաբերող աշխատանքները։ Ձեզ հետ շատ ինտենսիվ քննարկման արդյունքներով ոստիկանության վերջին հենասյունային ուղղությանը վերաբերող օրենսդրական փաթեթը եւս ընդունվել է, որը վերաբերում է ոստիկանության գվարդիային, եւ ընթացիկ տարում արդեն իսկ ինտենսիվ աշխատանքներ են տարվում, որպեսզի գվարդիայի թե կառուցվածքը ամբողջովին կարողանանք ավարտել եւ թե նաեւ այն հսկայածավալ գնումները, որոնք որ կան վերաբերող ոստիկանության գվարդիային եւ նախատեսված են 2025 թվականի պետական բյուջեի շրջանակներում։ Ասեմ, որ շարունակել ենք իրականացնել նաև ատեստավորման գործընթացը, որը չափազանց կարևոր է նախարարության տեսանկյունից, այն մասով, որ նախ սա որակական առումով մեր ունեցած, այսպես ասեմ, կադրային անձնակազմի ստուգման գործիք է, եւ երկրորդ հերթին սա նաև լրացուցիչ երաշխիք է, որպեսզի մեր աշխատակիցները կարողանան ավելի բարձր եւ արժանապատիվ վարձատրություն ստանալ ոստիկանության աշխատանքի տեսանկյունից։ Ըստ այդմ շարունակել ենք նաև աշխատանքներ տանել անձնակազմի համալրման եւ հատկապես կանանց ներկայացվածության թիվը բարձրացնելու ուղղությամբ, որովհետեւ կարծում եմ լրացուցիչ ինչ որ փաստարկների տեղիք տվող գործընթաց չէ սա, եւ ըստ էության մենք պարբերաբար հայտարարում ենք նոր ընդունելություններ, որոնց շրջանակներում քվոտա կոնկրետ ունենք հատկացված նաև կին ծառայողների համար։ Այս պահին արդեն իսկ ունենք մեկ նպատակային ընդունելություն, որն ընթացքում է, եւ ունենք անձնակազմ, որն արդեն իսկ ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ուսումնառություն է անցնում։ Գործընկերներ, չնայած որ իմ նշած բոլոր փոփոխությունները եւ նաեւ այն փոփոխությունները, որոնք որ ես հաշվի առնելով բյուջեի կատարողականի ձևաչափը չեմ վկայակոչում այս պահին, որովհետեւ բազմիցս հասցրել ենք միասին քննարկել, պիտի նշեմ, որ հեռանկարային են, այսինքն կարճաժամկետում այն արդյունքը տվող չեն, ինչ որ մենք ակնկալում ենք, բայց պիտի փաստեմ, որ սրա կողքին կարճաժամկետում մենք ունենք մի շարք վիճակագրական տվյալներ, որոնք փաստահեն են եւ մեզ կարող են նաեւ ցույց տալ եւ վերահաստատել, որ այն ուղղությունը, որը որ որդեգրել է կառավարությունը ներքին գործերի բնագավառի բարեփոխումների տեսանկյունից, ճիշտ ուղղությամբ է առաջ շարժվում։ Մենք ընթացիկ տարում անընդհատ խոսել ենք նաև հանցավորության աճի, հանցավորության տարբեր դրսևորումների, տենդենսների եւ մնացյալի մասով, բայց նշել եմ եւ նորից եմ շեշտադրում, կատարված աշխատանքի արդյունքում 2024 թվականի կտրվածքով գրանցված հանցագործությունների թիվը նախորդ տարվա համեմատությամբ նվազել է 1.1%-ով։ Թմրամիջոցների ապօրինի շրջանառության թեմային հատկապես կուզենայի անդրադառնալ, որովհետև իրավացիորեն եւ օբյեկտիվորեն մենք անընդհատ քննարկում ենք այս հարցը եւ շարունակելու ենք, կարծում եմ, համատեղ քննարկել, որովհետև դեռ անելիքներ կան այս ոլորտում, բայց համեմատականի համար նշեմ, որ 2024 թվականին առգրավվել է շուրջ 426 կիլոգրամ տարբեր տեսակի թմրամիջոցներ, ինչը 2023 թվականի համադրությամբ ավելի է 202 կիլոգրամով շուրջ։ Բայց նաև շեշտեմ, որ պահպանելով գիծը 2025-ը եւս հետևողականորեն շարունակում է այս ուղղությամբ աշխատանքները թվականի կտրվածքով եւ ամբողջ իրավապահ համակարգի կողմից ըստ էության այս ժամանակահատվածում մենք ունեցել ենք շուրջ 173 կիլոգրամ թմրամիջոցի առգրավում որպես այդպիսին։ Բնականաբար, խոսելով վիճակագրական տվյալների մասին, պիտի անդրադառնանք նաև զենք զինամթերքի առգրավման աշխատանքներին եւ նաև ճանապարհատրանսպորտային պատահարներին։ 2024 թվականի կտրվածքով առգրավվել է կամ կամավոր հանձնվել է 1579 միավոր հրազեն, որը 10.7%-ով ավելին է նախորդ տարվա առգրավված ցուցանիշի համադրությամբ։ Այսինքն, այս խմբաքանակով ապօրինի պահվող զենք զինամթերք դուրս է բերվել ըստ էության շրջանառությունից։ Ճանապարհատրանսպորտային պատահարները մեր այն ուղղություններից են, որոնք որ կարիք ունեն էլ ավելի մեծ ուշադրության, էլ ավելի մեծ ջանքի, եւ պարեկային ծառայությունը այս տեսանկյունից հատուկ կենտրոնացում է ունեցել թեմայի ուղղությամբ, եւ ըստ այդմ 24 թվականին 23 թվականի համեմատությամբ ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը նվազել է 299-ով, զոհերինը 45-ով, վիրավորներինը 421-ով, եւ սա այն պայմաններում, երբ որ արդեն իսկ գրեթե միլիոնի հասնող տրանսպորտային միջոցներ ունենք հաշվառված Հայաստանի Հանրապետության տարածքում։ Չէի ցանկանա նորից անդրադառնալ ոստիկանության նկատմամբ վստահության ցուցիչներին, որովհետև բազմիցս եմ այս մասին բարձրաձայնել եւ պիտի ասեմ, որ գոհունակության ցուցանիշի պարբերական վերանայում եւ լավարկում ունենք ոստիկանության նկատմամբ։ Սա մեզ լրացուցիչ խթան է տալիս շարունակելու այս ուղղությամբ աշխատանքները եւ էլ ավելի ամրապնդելու այս ցուցանիշը մեր հանրության կողմից իրականացվող սոցիալական հարցումների եւ դրսեւորած նաեւ գնահատականի շրջանակներում։ Գործընկերներ, բնականաբար նախարարության մանդատի շրջանակներում է գտնվում նաև աղետների ռիսկի կառավարման ոլորտը ևս փրկարար ծառայության նաև աշխատանքի տեսանկյունից եւ 2024 թվականի կտրվածքով բնականաբար շարունակվել են աշխատանքները, համատեղ առիթներ ենք ունեցել դիտարկելու նաև Լոռու եւ Տավուշի մարզերում ջրհեղեղի հետևանքով առաջացած խնդիրների լուծման աշխատանքներին, փրկարար ծառայության արձագանքի վերանայված նաև մոտեցումներին եւ այն բոլոր ռազմավարական նոր, այսպես ասեմ, դրսևորումներին եւ մեթոդներին, որոնք որ կառավարությունը որդեգրել է արդեն 23-30 թվականների նոր ռազմավարության շրջանակներում։ Պիտի նշեմ, որ հաշվի առնելով նաև Հայաստանի Հանրապետության ընդհանուր լանդշաֆտային իրավիճակը, անտառային տնտեսությունների ընդհանուր իրավիճակը, մեր շեշտադրումը հատկապես անտառային հրդեհների կանխարգելման ուղղության վրա է եղել եւ զգալի աշխատանքներ են այս տեսանկյունից կատարվել, ինչի արդյունքում 24 թվականի կտրվածքով նվազել են 41%-ով հրդեհների դեպքերը անտառների մասով։ Իհարկե, մի շարք վիճակագրական տվյալներ եւս կան, որոնք որ զետեղված են եղել կառավարության ծրագրի կատարողականի շրջանակներում, հարցերի դեպքում դրանց ավելի մանրամասն կանդրադառնամ, բայց ես նշեմ, որ արդեն իսկ հասցրել են գծագրել փրկարար ծառայության արդիականացման հայեցակարգը, հայեցակարգն արդեն իսկ հավանության է արժանացել կառավարության կողմից եւ մենք հետեւողականորեն շարունակելու ենք այդ հայեցակարգից բխող բոլոր գործողությունների իրականացմանը։ Ինչ վերաբերում է միգրացիա եւ քաղաքացիության ծառայությանը, բնականաբար այստեղ շարունակվել են նաև մեր առօրյա աշխատանքները, առօրյա հանրային ծառայությունների մատուցման աշխատանքները մեր հանրությանը։ Ընթացիկ տարում նաև ունեցել ենք հերթագրման համակարգի փոփոխություններ, որը որ թույլ է տվել ավելի արդյունավետ կերպով կառավարել հերթերը եւ սպասարկել մեր քաղաքացիներին։ Իհարկե ունեցել ենք նաև աճի աննախադեպ տեմպ, որպես այդպիսին կարող եմ ասել, բայց մենք կարողացել ենք հնարավորինս կառավարել այդ բոլոր պրոցեսները եւ ընթացիկ տարում եւս շարունակում ենք այս ուղղությամբ նաև վերազինման աշխատանքների իրականացումը։ Եվրոպական միության հետ վիզաների ազատականացման գործողությունների ծրագրի մշակման ուղղությամբ են արդեն իսկ աշխատանքները գնում, այսինքն գործընկերների հետ տվել ենք նաև գործնական փուլի մեկնարկը, այս պահի դրությամբ զբաղված ենք գործողությունների ծրագրի մշակման աշխատանքներով, որը որ չի լինի բանակցվող փաստաթուղթ, կտրամադրվի Հայաստանի Հանրապետությանը եւ մենք կկարողանանք այս ուղղությամբ հետեւողականորեն նաև մեր քայլերը ձևակերպել եւ առաջ շարժվել։ Բնականաբար վիզաների ազատականացման համատեքստում կարևոր է հիշատակել նաև մեզ բոլորիս շատ հուզող եւ շատ կարևոր թեմային անդրադարձ կատարել։ Խոսքը բիոմետրիկ անձնագրերի եւ նույնականացման քարտերի մասին է։ 24-ը բավական բուռն տարի է եղել այս տեսանկյունից, ինչու որովհետեւ արդեն հասցրել ենք մրցույթը ավարտին հասցնել, ունեցել ենք արդեն 2025-ի առաջին եռամսյակի շրջանակներում հաղթող ընկերության ֆիքսում, ունենք կնքված պայմանագիր արդեն իսկ եւ գործընկեր ընկերությունը արդեն շարունակում է իր աշխատանքները տրամաբանորեն կազմակերպել այնպես, ինչպես որ նախագծված է պայմանագրում։ Հաղթող ընկերությունը ֆրանսիական Այդեմիա ընկերությունն է, որը հանդես է եկել կոնսորցիումի ձևաչափով։ Ասեմ, որ աշխատանքները շարունակվել են նաև Եվրոպոլի եւ Frontex-ի մեր գործընկերների հետ, որը չափազանց կարևոր է ընդհանուր միգրացիոն ոլորտի քաղաքականությունը ճիշտ կազմակերպելու եւ պրոցեսներն առաջ տանելու համար։ 24 թվականի ընթացքում տրամադրվել է 485 402 անձնագիր եւ 160 958 նույնականացման քարտ։ Համեմատության համար, որպեսզի ծավալները պատկերացնեք, նշեմ, որ 2023 թվականին միայն նույնականացման քարտերի մասով մենք տրամադրել ենք ընդամենը 64 012 նույնականացման քարտեր։ Գործընկերներ, այլ վիճակագրական տվյալների չեմ անդրադառնա, կանդրադառնամ նրան, որ մենք շարունակել ենք հանրությանը մատուցվող ծառայությունների լավարկման աշխատանքները, շրջիկ սպասարկման գրասենյակներն արդեն իսկ գործարկված են, հանրապետության տարբեր մարզերում, տարբեր բնակավայրերում արդեն իսկ իրենց գործունեությունը ծավալում են, ընդ որում նույնիսկ այնպիսի համայնքներ ենք մենք այցելել, որտեղ որ ընդհանրապես ներքին գործերի նախարարության սպասարկման գրասենյակ որպես այդպիսին չի եղել եւ ըստ այդմ սա քաղաքացիներին ավելի մոտ կանգնելու տրամաբանության մեջ աշխատանքները կազմակերպելու մասին է վկայում։ Հաշվառման քննական ստորաբաժանումների մասով տարեվերջին ներդրվել է նոր հերթագրման համակարգ, որը որ թույլ է տալիս հստակ ընտրել այն հաշվառման քննական ստորաբաժանումը եւ օրը, որտեղ որ քաղաքացին ցանկություն ունի սպասարկվելու։ Ասեմ, որ նաեւ երեկվանից վերագործարկվել է հերթագրման համակարգը, որը թույլ է տալիս թե կենդանի հերթի ձևաչափով ծառայություններ ստանալ եւ թե նաեւ online early one հավելվածի միջոցով ստանալ այդ բոլոր ծառայությունները։ Ինչ որ վկայակոչեցի, հարգելի գործընկերներ, սրանք կատարված աշխատանքի մասով ընդամենը 1-2 նախադասությամբ ամփոփումներ են։ Իհարկե, այս ընդհանուր արդյունքների ներքո կա կատարված հսկայածավալ աշխատանք, այդ թվում ազգային ժողովի ներգրավմամբ, հատկապես պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նաեւ օժանդակությամբ իրականացված, ինչի համար շնորհակալությունս բոլորիդ։ Եւ պիտի փաստեմ, որ շարունակելու ենք հետեւողականորեն այն երկխոսությունը շարունակել, որը որ կա ձևավորված կառավարություն ազգային ժողով ձևաչափի շրջանակներում, եւ յուրաքանչյուր հարց, որը որ նախարարության շրջանակներում կա որպես ռեֆորմի մաս, բնականաբար նաեւ կոմունիկացնելու ենք ազգային ժողովի հետ նախապես, որպեսզի տարբեր օրենսդրական փաթեթներ ազգային ժողով բերելու, ուղարկելու պայմաններում մենք կարողանանք հնարավորինս կոնսենսուսային լուծումներ ունենալ այս տեսանկյունին։ Շատ հակիրճ, հարգելի գործընկերներ, այսքանը, շնորհակալություն։